Բարի գալուստ ասեմ Աստծո ժողովրդին, բարի եկաք։ Ինչպես եք, լավ եք։ Շատ լավ եք, թե քիչ լավ եք։ Շատ լավ եք։ Լավ է, որ շատ լավ եք։ Բարք Աստծո, ինչու վատ լինենք։ Մենք Հիսուս ունենք, հավիտենական կյանքի հույս ունենք, մենք ուրախ ենք Տերոշմով։ Եկել ենք այստեղ Աստծո օրհնությունը վայելելու, ներկայությունը վայելելու, Տերը բոլոր դել օրհնի, իր դունը օրհնի Աստված, Վարդ Տիրոջը։ Նույն խոսքերով սկսեմ էլի, տեսեք, թե Աստված ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսի մենք Աստծո որդիները լինենք։ Տեսեք, տեսնում եք, տեսեք, բնագիրը, որտեղ որ գրված է տեսեք բառը, աչքերով տեսնելու մասին չի, մտքով տեսնելու մասին է։ Եվ մենք մեզի հաշիվանք, թե մենք մտքով ինչքան ենք ըմբռնում Աստծո սերը, կամ ինչպես հայտնվեց այս սերը, կամ այդ սիրո հետևում ինչպիսի խոստումներ գոյություն ունեն։ Մտածել ենք երբևէ այդ մասին։ Տեսեք, հայրը ամբիսի սեր շնորհեց, որպեսզի մենք Աստծո որդիները կոչվենք, շատ լավ։ Բայց մենք պետք է որ տեսնենք, պետք է որ ըմբռնենք, ընկալենք, մտքով, սրտով հասկանանք, տեսնենք, թե այդ տեսեքի հետևը ինչպիսի խոստումներ գոյություն ունեն։ Պատկերացնում եք, այդ տեսեքի հետևում ամբողջ մի հավիտենություն կա, անմահություն կա, Աստծո հետ ապրել կա, հավիտենական խաղաղություն, ուրախություն կա, այդ բոլորը պետք է որ մենք տեսնենք։ Տեսեք հայրը ինչպիսի սեր շնորհեց, Աստծո վրա ինչքան սուղ նստավ, մինչև իր միածին որդին չխնայեց, որպեսզի մենք նրան հավատալով Աստծո որդիներ լինենք։ Տեսեք Աստված ինչպիսի սեր շնորհեց մեզի, այս սրա համար Աստված, որ մեզի այդ սերը շնորհեց, աշխարհը մեզ չի ճանաչում, որտեղ նրան էլ չճանաչեցին և չեն ճանաչում մարավանդ հիմա։ Սիրելներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք և դեր տագավին ինչ պիտի բադայի, մենք չգիտենք, բայց գիտենք, որ երբ նա հայտնվի, պիտի տեսնենք նրան, ինչպես որ է։ Եվ ամեն ով, որ այդ հույսը ունի, պետք է որ ինքը իրեն մաքրե, ինչպես Անիկա մաքուր է։ Ուրեմն այս նյութն էր, որի մասին շատ անգամ խոսել է, ինչ է, էլի շարունակեմ, եթե շարունակեմ շատ ախոս կլնեմ, չէ, ավելի մանդրամասնենք, մենք տեսանք, մենք որդիներ եղանք, այդ որդիները, որտեղ որ գրված է, տեխնոն բնագրի մեջ, երեխաներ, տեսեք Աստված ինչպիսի սեր շնորհեց, որպեսզի մենք իր երեխաները լինենք, իր բեյբիները լինենք, Փերստին ծնունդով, երեխաներ լինենք, հետո գամած կամած հայրը մեզի մեր մեջը իր որդի հոգին ղրգեց, որպեսի Սուրբ Հոգին մեզի, որպես դաստիարակ մեզի աջեցնի, զարգացնի, մեծացնի, հոգևոր իմաստության, ամեն բանին հաղորդանի մեզի։ Եվ մենք պետքություն ունենք, ասեցինք, դղայության, բեյբիության շրջանից դուրս գալ, մինչև չափահաս լինենք, որպեսզի կարենանք հասկանալ, թե մեր հայրը ով է, մեր փրկիչը Հիսուս ով է, նա ինչպիսի սուղ գին վճարեց մեզ համար,
որպեսզի մենք այս բոլոր շնորհքներին արժանանանք. Բայց քանի որ Հիսուսի համար գրված էր, որ Աստված այնպես սիրեց, ինչ մինչև իր միածին որդի մեզի դվավ, Հիսուսի համար էլ գրվեց միածին որդին. Եվ այս որդիության վրա է վեր, որ մենք խոսեցինք ձեզ հետ, չէ՞, որտեղ աշխարհը գայթակղվում է Հիսուսի վրայով, Ռասելի հետևորդները գայթակղված են, Իսլամները, հրեաները գայթակղված են Հիսուսի անձի վրայով, եւ հիմա եղբայրը, որ գարտած հրեաներին ասում է, նրանք ասում են, ինչպես ասի գա, ասում է, որ ես վերևից իջա, մենք սրա հորը մորը գիտենք, չէ՞, Մարիամի Հոսեփի երեխան չէ՞, սա եւ գայթակղվում են Հիսուսի վրայով, եւ աշխարհի մեծ մասը գայթակղված են Հիսուսի վրայով. Դրա համար փորձեցինք, ուզեցինք, որ մի քիչ Հիսուսի աստվածության մասին, նրա մարտեղության, մարմնարության մասին որոշ բաներ ավելի ծանրանալ դրա վրա. Որովհետև մարդիկ չեն կարողանում Հիսուսի կյանքի երեք շրջանները զանազանել. Եվ Ռասելի հետևորդները ասում են, ինքը աշխարհի սկզբից ծնվեց, առաջ ինքը չկար, հայրը կար մենակ, հետո ծնվեց ինքը, եւ հետո ստեղծագործությունը մնացած է նրանով, դրա համար գոչում է ինքը Անդրանիկների, ստեղծվածների Անդրանիկը, եւ գայթակղվում են։ Մենք տեսանք Հիսուսի ծնվելը, դա մարտեղության համար էր, իր կյանքի միջին շրջանը, ինքը Աստծո գերբարանք ուներ, բայց հափշտակություն չսեպեց ինքը Աստծուն հավասար լինելը, ուրեմն հավասար էր ինքը, հափշտակություն չսեպեց Աստծուն հավասար լինելը, ինչ արեց մեզ համար, անձը ունայնացրեց, ծառայի գերբարանք առավ, մարդոս նման լինելով, մարդոս պես ապրեց երկրի վրա, մարմին առավ, մեր նմանությունը առավ, մեր ցավերին, վիշտերին, տեղյակ եղավ ինքը, մարդու պես ապրեց, գերավ, բարգեց, ելավ, ուրախացավ, դխրեց, լացեց, մեր կյանքի փորձառությունը ունեցավ առանց մեղքի, եւ պետք էր, որ ինքը մարմնով հայտնվեր, եթե ոչ, ով կարող էր մեզ Աստծո հետ հաշտեցնել։ Այն անձը, որ պիտի հաշտեցներ, նա պետք է ունենար երկու բնություն, Աստծո եւ մարդու բնությունը պետք է ունենար, եւ դա միայն բացառություն է Հիսուսի համար, որ ինքը երկու բնություն ուներ։ Որպեսզի մենք հաշտվենք, մեկը չի կարող հորը գալ, եթե ոչ ինձ մով, ասեց Հիսուս, ինքն էր միակ հաշտարարը։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, ով կարող Աստված տեսնել, մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միածին որդին, որ հորը ձոցն էր, անիկա բատնեց։ Հիսուս հորը ձոցն էր, հորը մեջ էր, սկիզբին էր բանը, եւ բանը Աստծոքով էր, եւ բանը Աստված էր։ Հիսուս հորը ձոցն էր, հորը մեջն էր, հորը հետ մեկ էր ինքը, մենք այդպես ենք ավադում, չէ՞, հայրը եւ որդին միևնույնն են, որքան որ հայրը, այնքան էլ որդին, ոչ առաջ, ոչ հետ։ Հիսուս երբեք չզատվեց հորից, նա միշտ հորը մեջ էր,
Մեկը երկինք չելավ, բայց միաձին որդին, որ երկինք են իչավ, որդի մարդը, որ երկինքն է։ Նա երկինքն էր, հորը մեջ էր, իչավ երկրի վրա, հորը մեջ էր դարձյալ։ Եվ դարձյալ պիտի վեր գնա, էլի հորը մեջ էր, նա միշտ չի բաժանվում հորից։ Եվ Հիսուս ասեց, ինձ խրգողը ինձ հետ է, հայրսիս մինակ չթողուց, Հովանու 8-րդ գլուխ 29 համարը։ Ձիս խրգողը ինձ հետ է, հայրը ինձ մինակ չթողեց, մինչև Գողգոթայի խաչի վրա մեռնելը հայրը իր հետ էր։ Իսահակին ով դարավ Մորիա զոհանելու, չէ որ հայրը որդին իրար հետ գնացին, չէ։ Երբ Աբրահամը զոհում էր Իսահակին, ինքը զոհվում էր հետը։ Եվ Հիսուս ասավ, հայրս ինձ մինակ չթողեց, նա միշտ ինձ հետ է։ Մի հատված անցյալ անգամ գարտացել է ես այդտեղից, դարձյալ այնտեղից վկայություն պիտի բերեմ, Հովաննու ավետարանի 14-րդ գլուխն է, Հովաննու 14 և 5-10 համարները, որտեղ որ Հիսուս ասեց, ես եմ ճամփան ու ճշմարտությունը և կյանքը։ Հիսուս ինքն է ճամփան, երկինք տանող ճամփան, ինքն է ճշմարտությունը և կյանքը։ Ուրիշ ինչ բաներ են, որ Հիսուսի համար, որ ինքն է։ Իմաստությունը ինքն է, հոր իմաստությունը ինքն է, շնորքը ինքն է, օրենքի գադարողը ինքն է, և որ ասեմ հավատքը ինքն է, սխալ չի լինի, հավատքը ինքն է, շնորքը ինքն է, մեկը հորը քով չի գար, եթե ոչ ինձ մով, եթե ձիշ ճանչնայիք, իմ հայրս ալ կճանչնայիք, Եվ ասկը ետև կճանչնակ զանիգա ու դեսակ զանիգա։ Այդ հետաքրքիրը չէ։ Եթե ինձ ճանչնայիք, իմ հայրս ալ կճանչնայիք։ Եվ ասկը ետև կճանչնակ նրան ու դեսակ զանիգա։ Հիմա այս զանիգայի փոխարեն ես ուրիշ բան դնեմ այնտեղ, և ասկի եդև գճանչնակ հայրը ու դեսակ հայրը։ Իրանց դեմը գանգնած Հիսուս խոսում է, և ասում է դուք դեսակ հայրը, չէ ասում նայեք ինձ ես եմ, ասում է դեսակ հայրը, ու էլի չեն հասկանում իրեն։ Պիլիպոսը սավանոր դեր, հայրը մեզի ծուցուր, հերիք է մեզի։ Հիսուս ասում է, հայրը ինձ տեսակ, հայրը տեսակ։ Ասա վանոր Հիսուս, այսքան ժամանակ ձեզի հետ եմ, և ձիս չճանցար Պիլիպոս, այն որ ձիս տեսավ, հայրը տեսավ, և դու ինչպես կսես թե հայրը մեզի ծուցուր, չես հավատար թե ես հորը մեջ եմ ու հայրը իմ մեջս է, այն խոսքերը զորոնք ես ձեզի գխոսիմ, ոչ թե ինքիր մեզ կխոսիմ, հապա հայրը, որի մեջս բնակած է, անիկա կգործե, անիկա կխոսի, անիկա կգործե։ Ուրեմն Հիսուսի մարմնի մեջ հայրն էր ապրում, ինքը հորը մեջ էր և հայրը իր մեջ էր։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոծն է, առաջին գլխի 18 համարն է,
Համեմատ ենք առաջին գլխի 14 համարի հետ։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակեցավ։ Քրիստոս երբ հարություն արավ երեգոյան վերնադանը, փչեց իր աշակերտների վրա և ասեց, արեք հոգին Սուրբ, բայց պատվիրեց նրանց մի բան չանել, մինչև վերևից Սուրբ Հոգին իջնելը իրենց վրա։ Ուրեմն հարության երեգոյին վերնադանը հավաքված էին այնտեղ և փչեց նրանց վրա, ասավ, արեք հոգին Սուրբ։ Արեք հոգին Սուրբ և հորս խոստմունքը ձեր վրա գղրգեմ։ Այս երկու խոստումների միջև տարբերություն կա։ Հիսուսի խոստումը արեք հոգին Սուրբ և հորը խոստումը։ Հորը խոստումը արդեն մարգարեն ժամանակին մարգարեացել էր։ Հովել մարգարեն, թե վերջին օրերը ես իմ հոգիս ամեն մարմինի վրա պիտի թափեմ։ Դա պիտի լիներ Պենտեկոստեին, հոգեգալստյան օրը։ Առաջինը հոգևոր կյանքի համար էր, արեք հոգին Սուրբ, փչեց նրանց վրա Հիսուս։ Երկրորդը Պենտեկոստեին, որ պիտի գար, զորության և վկայության համար։ Նաև ավելացնեմ, այն օրը, հոգեգալստյան օրը, եկեղեցիի ծննդյան օրն էր, այն օրը եկեղեցիի տարեդարձն էր, Happy birthday-ը։ Այն օրը եկեղեցին գազմվեց, այն օրը եկեղեցին, որպես մեկ մարմին մգրդվեց Սուրբ Հոգիի մեջ, և մգրդողը Հիսուս Քրիստոսն էր։ Եվ հոգիի մեջ մգրդվեցին, եկեղեցին։ Ինչպես հայրը ինձ խրգեց, զիս խրգողը ինձի հետ է, հայրը զիս մինակ չթողուց։ Ինչպես հայրը զիս խրգեց, ես ալ ձեզ գխրգեմ, զայսսելով անոնց վրա փչեց ու վսավ, արեք հոգին Սուրբ։ Դերը իր աշակերտներին խրգեց, և ինքը գնաց նրանց հետ, որպես կյանք։ Մինչ այդ նրանք հոգևոր կյանք չունեին, չէ, երբ ասում են կյանք, զոյի, դա հոգևոր կյանք է, Քրիստոսի կյանքն է, բիոչի։ Երբ նրանց վրա փչեց Սուրբ Հոգին, ասավ, արեք հոգին Սուրբ, նրանց վրա փչելով Հիսուս մտավ նրանց մեջ, որպես կյանքի հոգին, հավիյան նրանց հետ բնակվելու։ Արեք հոգին Սուրբ փչեց, և ինքը, որպես կյանքի հոգին, մտավ նրանց մեջ, նրանց հետ լինելու համար, նրանց կյանք տալու համար։ Չէ՞ որ ասեցինք, գրված էր, որ ես եմ ճամփան, ճշմարտությունը և կյանքը, ինքն է կյանքը, առանց իրեն կյանք չկա, տիեզերքի մեջ կյանք չկա։ Ուրեմ, մինչև Պենտեկոստոյեր օրը Սուրբ Հոգին գալը, Հիսուս, որպես կյանքի հոգին, փչեց նրանց, և այդ կյանքի հոգին դրավ իրենց մեջը դրավ։ Եվ ինքը մտավ նրանց մեջ։ Կարդամ մի համար Գողոսացից երրորդ գլուխ, երեքի չորս համարները։ Վասնզի դուք մերակ ու ձեր կյանքը բահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի,
Այն ադեն դուքալ անորդ փարքով պիտի հայտնվիք։ Ուրեմն մեր կյանքը հոգևոր կյանքը, մարմնավոր կյանքը չէ։ Մեր կյանքը բահված է Աստծո քով, Քրիստոսի հետ։ Դրա համար գրված է այստեղ, որ եթե Քրիստոսի հետ հարություն արիք, վերի բաները փնտրեք։ Վերի բաները, ի՞նչ կա վերը։ Մեր կյանքը Աստծո մոտ Քրիստոսի մեջ է։ Մեր կյանքը Քրիստոսի մեջ է, բահված Աստծո մոտ Քրիստոսով։ Երբ Քրիստոս մեր կյանքը, Հիսուսի հայտնվելով մեր կյանքը պիտի հայտնվի, այն ադեն դուքալ անորդ փարքով պիտի հայտնվի։ Ուրեմն մեր կյանքը Հիսուսի մեջ է, Հիսուս մեր կյանքերի մեջ է, դա նշանակում է մենք հոգևոր կյանք ունենք Քրիստոսի մեր մեջ լինելով։ Ուրիշ մի համար գարտամ, առաջին թուղթով աննու 5-րդ գլուխն է, և վկայությունը այս է, որ Աստված մեզի հավիտենական կյանք տվավ, ու այս կյանքը անոր որդվույն մեջ է։ Այն, որ Աստծո որդին ընդունած է, կյանք ունի, և այն, որ Աստծո որդին ընդունած չէ, կյանք չունի։ Մարդիկ ապրում են, չէ, շարժվում են, գնում են, գալիս են, բայց կյանք չունեն իրենք։ Իրենք օրը օր դեպի մահվան են գնում, ի վերջո մեռնելու են իրենք։ Ենթակայի երկրորդ մահվանը։ Այն, որ Հիսուս Քրիստոսը ունի, իր մեջ կյանք ունի։ Դուք, որ Հիսուսին հավատացիք, Հիսուս Քրիստոսի կյանքը ձեր մեջն է։ Հիմա մենք ինչպես ենք ապրում, օրինակի համար, ինչ մտքով ենք ապրում մենք։ Մենք ապրում, մենք Հիսուս էլ մեր գողքն է ապրում, այդպես։ Քրիստոս մեր մեջն է, մենք Քրիստոսի մեջ ենք, մեր մեջ Քրիստոսի կյանքը կա, եթե հավատացել ենք իրեն։ Որտեղ որ իր աշակերտներին ղրգեց, ինչպես որ հայրը ինձ ղրգեց, ես էլ ձեզ կղրգեմ։ Ինչպես որ աշակերտներին ղրգեց, ինքը միշտ նրանց հետ էր, մեկ դարձած։ Որտեղ որ ուղարկեց, գնացին այստեղ այնտեղ քարոզելու, ինքը իրենց հետ էր։ Դերը երբեք նրանց մենակ չթողեց։ Ինչպես վերը գարտացինք, հայրը ինձ երբեք չթողեց մենակ։ Ինքը հորը մեջ էր, հայրը իր մեջն էր։ Վերջի հանձնարարությունները, որ տվավ Հիսուս իր աշակերտներին, այնտեղ վերջի խոսքերը, Մատթեոսի ավետարանի վերջի խոսքերն են։ Ուրեմն գացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, մգրդեցեք, զանոնք հանուն հոր և որդվո և որդվուն սրբո, սորվեցուցեք անոնց, որ այն ամեն բաները բահեն, ինչ որ ես ձեզի բատվիրեցի։ Եվ աշակերտները, եթե ասեն, դեր այդ բոլոր բաները շատ ծանր են, մենք վիճակի չենք այդ բաները անելու։ Հիսուս ասեց, ահա ամեն օր ես ձեզի հետ եմ, մինչև աշխարհի վաղճանը, վերջը, մինչև այս տարաշրջանի ազգերի ժամանակը լրանալուն, ամեն օր ես ձեզի հետ եմ։ Հիմա Հիսուս եկել է դեր, չէ, չի եկել դեր, դեր պիտի գա, ուրեմն ինքը աներևույթ ձևով մեզ հետ է։
Ուր որ աշակերտները գնացին, ինքը նրանց հետ գնաց։ Ահա, ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Այսօր Հիսուս մեզ հետ է, առաքյալները չգան, նախկին հավատացյալները չգան, Հիսուս այսօր մեզ հետ է ամեն օր, ամեն վարգյան, անբաժան։ Եթե այդ կյանքը չլինի, մենք կորսված ենք, մենք հավատք չենք ունենա։ Մենք ամեն օր ապրում ենք, շնչում ենք Քրիստոսով։ Եվ դա պետք է, որ մենք միշտ մեր մտքի սրդի մեջ ունենանք։ Ես ալ հորը պիտի խնդրեմ, ուրիշ Մխիթարիչմը պիտի դա ձեզի։ Հովանու 14-ը, 16-17 համարները։ Ես ալ հորը պիտի աղաչեմ, և ուրիշ Մխիթարիչմը պիտի դա ձեզի, որպեսի հավիյան ձեզի հետ բնագի։ Ճշմարտության հոգին, զոր այս աշխարհը չի գրնար ընդունիլ, վասնզի չի տեսնիլ զանիգա ու չճանչնար զանիգա, բայց դուք կճանչնաք զանիգա, վասնզի ձեր քով կբնագի, և ձեր մեջ պիտի ելա։ Ուրեմն Մխիթարիչ Սուրբ Հոգին պիտի գար դեր աբակային Պենտեկոստեի օրը։ Ուրիշ մի համար գարտամ 7-րդ գլուխը Հովանու և 39-ը համարը։ Այն, որ ինձի գահավադա, ինչպես գիրկը գսե, անոր փորեն գենտանի ջուրի գեդեր պիտի բխեն։ Զայսը սավ հոգիի համար, որ իրեն հավատացողները պիտի առնեին։ Վասնզի Սուրբ Հոգին դրված չէր դագավին, քանզի Հիսուս դեռ փառավորված չէր։ Եվ Հիսուս ասեց, երբ որ ես երթամ, Սուրբ Հոգին կուղարկեմ, նա իմ մասին ամեն բան պիտի պատմի, իմինես պիտի առնե ու ձեզի պատմի, գալիքները ձեզ պիտի հիշեցնի, դա դեր աբակային պիտի լիներ։ Բայց այնտեղ Հիսուս կյանքի համար մտավ նրանց մեջ, որպես կյանքի Հոգին, որպեսի նրանց հետ միասին գնա։ Այս Հոգին Քրիստոսի կյանքի Հոգին էր, որը իրականացավ դիրոջ հարությունից հետո։ Նա ապրեց երկրի վրա որպես որդի մարդո, բայց երբ հարություն առավ, հայտնվեց որպես Աստծո որդի։ Առաջին Կորինթացից 15:45-ի մեջ այնտեղ հիշված է «Վերջին Աթամը, առաջին Աթամը շնչավոր եղավ, վերջին Աթամը գենտանարար հոգի, գենտանացնող հոգի, կյանքի հոգի, վերջին Աթամը Քրիստոս գենտանացնող հոգին է»։ Եթե մեկը Քրիստոսը չունի, նա կյանք չունի։ Հիսուս փչեց աշակերտների մեջ կյանք տվող հոգին։ Հովանու 14 գլուխը, 15 գլուխը և 16 գլուխների մեջ եղած Քրիստոսի խոստումն էր աշակերտներին զորացնելու համար, կյանք տալու համար և անձամբ ինքը նրանց մեջ գործելու, իր երկրի վրա վրայից բացակայելու ընթացքին։ Ուրեմն Քրիստոս բնակվում է հավատացյալների մեջ։ Եվ բանը մարմին եղավ, և մեր մեջ ինչ եղավ, բանը մարմին եղավ, և մեր մեջ գրված է բնագեցավ, չէ, բայց բնագրի մեջ ուրիշ բան է գրված, գրված է վրանեցավ,
վրանեցավ։ Բնագիր հունարենը էսկինոս են։ Սկինոս վրան է նշանակում, թենդ։ Էսկինոս են, նա վրանեցավ։ Բանը մարմին եղավ և մեր մեջ վրանեցավ։ Ուրեմ մեր մարմինները վրան են, որդև Քրիստոս մեր մեջ բնագեցավ, վրանի մեջ բնագվեցավ, ուրեմ մեր մարմինները վրան են, այդպես չի։ Գարտանք, երկրորդ Կորինթացիս, հինգերորդ գլուխը և առաջին համար, գիտենք, որ եթե մեր վրանի նման երկրավոր դունը քանդվի, մեր երկրավոր վրանի նման դունը, այս մարմինը վրանի նման է, որի մեջ մենք բնակվում ենք, այս վրանը մենք չենք, մենք այս վրանի մեջ ենք բնակվում, այդ վրանը մեր վրանն է, մեր երկրավոր դունը քանդվի, քանդվելու է մի օր, շինվածքը ունինք Աստուծո մեջ, անձերագործ հավիտենական դուն մը երկինքի մեջ, վրան մչասեց էլ, դուն մը, որտև երկնայինը երկրավորի նման չի, սա ապականացու է, պիտի վերջ դրվի սրան, պիտի քանդվի, ուրեմն մեր մարմինները վրան են, ուրիշ մի վկայություն էլ, կարդանք, Պետրոս առաքյալն է, որ առաջին թուղթ Պետրոսի, երկրորդ թուղթ Պետրոսի առաջին գլուխը, դաս 3-4 համարներն է, Պետրոս առաքյալն է ասում, և իրավունք կսեբեմ, եթե քանի որ այս մարմնի մեջ եմ, քանի որ այս մարմնի մեջ եմ, տագը աստխանիշով ավելացրած է, հունարենը, հունարենի մեջ գրված է, սկինոմատի, այսինքն վրան, էսկինոս են, սկինոս, սկինոմատի, ուրեմ Պետրոս առաքյալ ասում է, որ իրավունք կսեբեմ, եթե քանի որ այս վրանի մեջ եմ, մարմինը գոչեց, վրան, միտքերնի ձգելով ձեզ արթնցնեմ, քանզի գիտեմ, որ ես շուտով այս իմ մարմինս դարձյալ էսկինոս է, բնագրի մեջ է, գիտեմ, որ այս շուտով այս իմ մարմինս կամ վրանս պիտի մերգանամ, այսինքն այդ վրանի մեջից դուրս պիտի գամ։ Ինչ գիտես Պետրոս առաքյալ, Պետրոս առաքյալ ասում է, ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսը հայտնեց ինձի։ Երևի թե այսպես նստած խոսում էին մի օր, և Հիսուս Պետրոսին ասեց, որ Պետրոս շատ հոգնի ար այդ մարմնի համար, շուտով պիտի մերգանաս տա, այդ վրանից դուրս պիտի գաս դու։ Ուրեմ մենք վրանների մեջ են գաբրում, այս մարմինը վրանի պես է, և դերը բանը մարմին եղավ ու մեր մեջ վրանեցավ ինքը։ Եթե մենք որպես օրինակ վերցնենք Իսրայելի ժողովուրդը, ինքը Եգիպտոսից ելավ և անապատի մեջ 40 տարի վրանների մեջ էին բնակվում իրենք, 40 տարի վրանների մեջ, մի տարի ապրում էին կամ 2-3 տարի ապրում էին, հետո փողերը գային, չէ, այդ արծաթե փողերը հնչեցնում էին և պատրաստվում էին չվելու, հավաքում էին ամենը, ոմանք անասունների վրա էին դնում, սայլերի վրա, ոմանք իրենք էին հիշալակում և չվում էին մի ուրիշ տեղ, գնում էին, այնտեղ էին նստում, և դարձյալ վրանները դնում էին,
այնտեղ ապրում են 40 տարի այդ բաները շարունակ իրեն քանդելով հավաքելով բդդեցին 40 տարի եւ նույնիսկ աստծո խորանը վրանի դակ էր կդոր եղեններով եւ անաստունի մորթերով այդպես շինված էր խորանը երեք բաժնից Վերջը ինչ եղավ Վերջը Աստված ասեց որ օգչե մի մտածեք երբ որ գնաք քարանու երգիրը այնտեղ քարաշեն դուների մեջ պիտի բնակվեք եւ 40 տարի հետո գնացին քարանու երգիրը այնտեղ եղողներին շատերին վրընդեցին իրենց դուների մեջ բնակվեցին քարաշեն դուներ որոնք այլևս քանդվելու ենթակա չէին եւ նույնիսկ հետո Դավիթի եւ Սողոմոնի ձեռքով մնայուն աստծո դաջարը շինվեց եւ ուխտի դաբանակը դեղափոխվեց հաստատում մնայուն դաջարի մեջ դրվեց իր դեղը Մենք երբեմն նմանեցնում ենք մեր ցանկը չէ անավարտային ցանկին դիրք եւ վիճակի մեջ կար չէ Ոմանք անավարտի ցանկի մեջ էին դժգոհություններ դերդուժներ Պերդունջանով հավատացյալներ ոմանք էլ մտան քանանու երգիրը եւ այնտեղ բադերազմ գար Ուրեմն դեսանք մեր ցանկը անաբադային ցանկ է հիմա մենք վրանների մեջ ենք ապրում Հիսուս մեզ հետ միասին այս վրանների մեջ է ապրում է ինքը վրանեցավ Մենք այդպես պիտի շարունակենք մինչեւ որ դերոջը գալուստը լինի Եվ մենք շինված մունինք աստուծո մեր երկինքը հավիտենական բնակարանը մենք հոգեղեն մարմիններ պիտի առնենք որոնք այլևս քանդվելու ենթակա չեն մեր երկրավոր վրանի նման այդպես տունը եթե քանդվի եւ հիրավի այսօր մեջ գհարաչենք մեր երկնային բնակությունը հակնելու փափակելով ասում եմ հրակելը Ուրեմն մենք պետք է որ դերդունջանենք մենք պետք է որ հավատքով լինենք համբերությունով սպասենք եւ միշտ մենք իմանանք որ Քրիստոս մեր մեջն է առանց բացակայելու առանց նա մեզ հետ ապրում է գնում գալիս է ամեն ինչ ինչ որ մենք անում ենք մեզ հետ է ամբաժան Եմ մի օր մենք հոգեղեն մարմի մի դարձած մեզի որովհետեւ այլևս չքանդվի, չաբագանվի, չմեռնի։ Դերը մեր մեջ բնակեցավ։ Սա դերոջը այդ բնակվելը մերա բնակեցումն է, փոխադարձ Օվանո դաշորս 20-ը դաշորսի 20-ը Այն օրը բիդի գիտնակ թե ես իմ հորս մեջ եմ ու դուքալ իմ մեջ Եսալ ձեր մեջ հորը հետ փոխադարձ Քրիստոս եւ հավատացյալը ներա բնակեցում մենք այդ գրությունն էլ ունենք չէ Քրիստոսի հետ փոխադարձ մեր փոխհարաբերությունը մարմնի մեգության մասին էլ մենք գրություն էլ ունենք Ուրեմն Աստծո վերջնական ծրագիրը ի՞նչ է մեզ համար։ Մեկ դառնալ է, մեկ դառնալ։ Ինչպես Հիսուս անբաժան է հորից, մեկ է։ Հավատացյալը մեկ պետք է լինի
Քրիստոսի մեջ եւ Քրիստոս հորը մեջ։ Դիեզերքի մեջ մեգություն բիրի չլնի այլևս։ Հիմա ասում են երկրի վրա դեմոկրատիան ուզում անել, չէ՞, իբրե հավայրավարություն պիտի լինի, մեկ ազգ, մեկ ժողովուրդ պիտի լինի, բայց որտեղից, որտեղից բادرազներ, հագարակություններ, թեշնամություններ, ամեն տեսակ սատանական ոչիրներ։ Պիտի չլինի, պիտի վերածնի Աստված դրան է գնում։ Դրա համար Քրիստոս քաչալերում է, որ այդ մարմնի մեգությունը բայեք խաղաղությամբ։ Նույնիսկ մենք չենք կարող Քրիստոսի հաղորդության սեղանին մասնակցել, եթե իրար հետ մեկ չենք։ Այն օրը պիտի գիտնաք, թե ես իմ հորս մեջ եմ, եւ դուք իմ մեջ ես, ես էլ ձեր մեջ։ Հիսուս մեր մեջ է ապրում։ Եվ ինքը հորը մեջ, ուրեմն մենք Հիսուսի մեջ, հորը մեջ ենք ապրում։ Սպասում ենք մեր կյանքի վերադարձին երկնքից։ Երկրորդ Կորինթացիս թղթի 13 համարը ուզում եմ գարտալ այնտեղից։ Երկրորդ Կորինթացիս 13 համարի 5 համարը։ Փորձեցեք ձեր անձերը, թե հավատքի մեջ եք, քննեցեք ձեր անձերը, չեք գիտեր ինքս ինքնիդ, որ Հիսուս Քրիստոս ձեր մեջ է։ Քննեք, տեսեք, ամեն մարդ պետք է իմանա, քննեք ինքս ինքնիդ, որ Հիսուս Քրիստոս ձեր մեջ է, միայն թե եթե խոդելի չլնաք, բայց հավատացյալը խոդելի չի լինում։ Ուրեմն Հիսուս Քրիստոս մեր մեջ է, մենք պետք է քննենք, պետք է իմանանք։ Ուրիշ մի համար գարտամ, Գաղատացիս երկրորդ գլուխ 20 համարն է, ասում է առաքյալը, Քրիստոսի հետ խաչի ելա, եւ ալ գենթանի եմ, ոչ թե ես, հավա Քրիստոս կենթանի է իմ մեջս, բայց ես, որ հիմա մարմնովս կաբրիմ, Աստծո որդուին հավատքովը կաբրիմ, որզի սիրեց ու իր անձը ինձի համար մատնեց։ Հիմա այս համարը մի քիչ հակառակ են հասկանում։ Պողոս առաքյալը ասում է, Քրիստոսի հետ խաչի ելա, ինքը որ ասում է իրեն համար, մեզ համար էլ է ասում, մենք ամենս Քրիստոսի հետ խաչի ելանք, եւ ալ գենթանի ենք, ոչ թե մենք, հավա Քրիստոս կենթանի է մեր մեջ։ Մենք կենթանի չենք, մեր մեջ Քրիստոս կենթանի է։ Մենք նրա հետ մերանք, նրա հետ էլ հարություն արանք, ինքն է ապրողը մեր մեջ։ Բայց ես հիմա որ մարմնովս կաբրիմ, Աստծո որդուին հավատքովը կաբրիմ, ոչ թե նրան հավատալով եմ, որ ապրում եմ, հաբա որ ինքը իմ մեջս է, այդ հավատքը ես մի քիչ առաջ ասեցի, Հիսուս ինքն էր կյանքը, ճամփան, ճշմարտությունը, շնորհքը եւ հավատքը։ Հավատքն էլ ինքն է, երբ որ մենք հավատում ենք, դա ապացույցն է, որ Քրիստոս մեր մեջ է։ Եթե մենք սկսենք չհավատալ, Քրիստոս մեր մեջ չի լինի։ Եվ գրված է այստեղ Ֆիլիպեցի թղթի մեջը, առաջին գլխի 29 համարն է, Վասզի ձեզի դրվեցավ Քրիստոսի համար հավատալը,
ոչ միայն հավատալը, ապա նրա համար չարչարվելը։ Ուրեմն ձեզի դրվեցավ Քրիստոսով հավատալը։ Ըստ Պողոս Արաքյալի, բայց ես որ հիմա մարմնովս կաբրիմ, Աստծո որդվին հավատքովը կաբրիմ, որտեղ Քրիստոս մեջս է, նա է հավատացողը։ Ու ես տարում եմ, լինում եմ հավատացյալ։ Դա Աստծո բարգևն է, շնորհքն է, որ մեկը չբարձի։ Եթե դու ստույգ հավատում ես Քրիստոսին, ուրեմն դա Քրիստոս քո մեջ է, Քրիստոսի հավատքն է, որ ի հայտ է գալիս քեզ մոտ։ Աստծո որդուն հավատքովը գաբրիմ, որզի սիրեց ու իրանձը ինձ համար մատնեց։ Ես Աստծո շնորհքը չեմ խափաներ։ Ուրեմն դեսնում ենք, Քրիստոս մեր մեջն է, մենք դրա համար ենք հավատում։ Ոչ թե գործերեն, որ մեկը չբարձի։ Եվ դա բարգև է, շնորհք է, դա Քրիստոսն է։ Գաղատի 5-րդ գլուխ 24-25 համարները գարտամ։ Եվ անոնք որ Քրիստոսին ներեն են, իրենց մարմինը խաչ հանեցին բնական գիրքերով ու ցանկություններով մեկտեղ։ Նրանք, որ Քրիստոսին ներնեն, իրենց մարմինը խաչ հանեցին բնական գիրքերով ու ցանկություններով մեկտեղ։ Եթե հոգիով գաբրինք, հոգիի համեմատ քալենք։ Հիմա եթե Աստծո հոգին եւ Քրիստոսի հոգին եթե մեր մեջն է, մենք պետք է այնպես քայլենք, ինչպես որ հոգին գվայլ է։ Հիսուս ասում է, ես ոչ միայն այդ, բա որտեւ ես հորս հաջելի բաներ եմ գնեմ։ Քրիստոս հորը հաջելի բաներն էր անում։ Եվ Հովանու թղթի մեջ գրված է, որ մենք ոչ միայն Աստծո պատվիրանքները գբահենք, եւ ինչ է պատվիրանքը Աստծո։ Մի քիչ առաջ եղբայրը երբ որ գարտած, այնտեղ գրված էր, որ ինչ գործ կործենք։ Եվ Հիսուս ասավ. Աստծո որդին հավատացեք, Աստուն հավատալն է գործը։ Ոչ միայն անոր պատվիրանքները գբահենք, ապա իրեն հաջո եղած բաները գնենք։ Ուրեմն, երբ որ ասում ենք պատվիրանք, այնպես դասնաբանյա պատվիրանքը մի հասկացեք։ Այն ինչ որ Հիսուս պատվիրում էր, օրինակ, ամենաառաջին պատվիրանքը ասեց, «Մեկս մեկ սիրեք, ինչպես ես ձեզ սիրեցի»։ Եթե մեկը գսիրի, հագարակ չի է դա անգերոջը, չի բամբասի, սուտ չի ասի, չի գողանա, չի գրվի և այլն։ Բացի այդ բոլորը, նաև Աստուն հաջելի եղող բաներ կան։ Երբեմն մենք բաներ ենք անում, որ ասենք թե եթե գրված չի, թե ամեն բան գրված է, բայց մտածում ենք, սա անեմ հաջելի է Աստծո, թե հաջելի չէ։ Պետք է որ իմանանք, քանի որ Աստծո հոգի մեր մեջն է։ Պետք է որ Աստծո հաջելի երևցող բաները անենք, անհաջո բաները չանենք։ Այդ է։ Լավ, ես այստեղ վերջացնեմ, եղբայրներ, քույրեր, որտեղ դեր հաղորդության բայել ունենք, մի քիչ կարող է երկար ստացվի, դերեք ամենա հաջորդ տարիտով կշարունակենք և տեսնենք, թե դեր մեր հարաբերությունը Քրիստոսի հետ, դերը մեր մեջ է բնակում, Աստված օրհնի բոլորը դել։